մեր Տիրոջը։ Իրականում Աստված ծրագիր ունի յուրաքանչյուրիս կյանքի մեջ եւ իր ամբողջ ժողովրդի կյանքի հետ կապված։ Աստծո սրտի փապակն է, որ իր ժողովուրդն ապրի արդարությամբ եւ սրբությամբ, ապրի սիրով եւ խաղաղությամբ, իր առաջին եւ միմյանց հետ։ Ամեն եւ դա հենց Աստծո ծրագիրն է, որովհետեւ Աստված նախասահմանեց իր որդու միջոցով մեզ իր որդիները կոչելու։ Ինքն ստեղծողն է, մենք ստեղծվածները, ինքն արդարն է, մենք արդարացվածները, ինքը Սուրբն է, մենք սրբվածները։ Ամեն եւ լինելով որպես արարիչ ուզում է մեզ տեսնի իր արարչագործությունը որպես կատարյալ կարգավիճակի մեջ, նպաստի, որ Աստծո ծրագիրը, կամքը եւ սրտի փապակը իրականանա հենց քո կյանքում։ Ամեն։ Հալելույա։ Եկեք միասին դիտարկենք Երեմիա գրքի 8 գլուխ 5-ից 6 համարները։ Այնտեղ Աստված ուղղակի սրտի ցավով Երեմիայի հետ խոսում է, որ Երեմիա որպես մարգարե խոսի իր ժողովրդի հետ եւ ասի. «Այսպես է գրում. իմ ժողովուրդը համար կամակորությամբ խապված է եւ չի ցանկանում դարձի գա, այսինքն ապաշխարել, դառնալ դեպի ինձ, չի ցանկանում. Ես ականջ դրեցի եւ լսեցի. ոչ ոք, լսում ես, ոչ ոք ուղիղ չի խոսում, նրանք չեն ուզում խոստովանել եւ ոչ ոք չի զղջում իր արած չարիքների համար եւ չի էլ ասում, թե ես այսինչ արեցի. Ամենքն իրենց ճանապարհները արդարացած են համարում, ինչպես պատերազմի արշավող քրտնած մի ձի, որ խրխնջում է ինքնավստահ հիանալով իր արածների համար։ Եվ անում ես Աստծո ժողովուրդը այսպիսի կարգավիճակ էր ձեռք բերել Աստծո առաջին, այնինչ որ Աստված ուզում էր, որ տեսներ իր ժողովրդին արդարության ու սրբության մեջ։ Բայց այստեղ ասում է, ես ականջ դրեցի, լսեցի, ոչ ոք չկա, որ զղջա իր չարությունից, ոչ ոք չկա, ասի, թե ես այսինչ արեցի։ Ինչ որ մի իրավիճակով դու ասում ես, երբևիցե դու քեզ տեսել ես, որ դու պատճառներից մեկն ես, որ նման իրավիճակ ստեղծվեց թե քո կյանքում, քո ընտանիքում, եկեղեցում, առօրյայում, ամենտեղ, երբևիցե դու ասել ես, ես այսինչ արեցի, թե միշտ ասում ես, այսինչ արեցիր դու։ Այսինքն մեղադրանքը ուղղված է դիմացին, դե բնական է, դա ադամական մեղքից ծնված մի բան է, եւ ցավն է, որ մինչեւ Երեմիայի օրերում, մինչեւ այսօր էլ այդ նույն մեղքը շարունակվում է, մեղադրանք ցուցաբերել, հայտարարել դիմացինին, բայց իրեն արդար համարել։ Այստեղ Աստված համարում է որպես քրտնած մի ձի իր ժողովրդին, որը արշավում է պատերազմի եւ կանգնում խրխնջում, այսինքն հիանում է իր արածների վրա եւ չի համարում, որ կարիք կա իր ճանապարհները շտկելու, կարիք կա արդարությամբ վարվելու, կարիք կա մի պահ կանգնելու եւ ետ դառնալու դեպի Տերը։ Այսօր Աստծո ուզածն է իմ ու քո կյանքի մեջ տեսնի այս խորը զղջումը, որ ես ուզում եմ դառնամ իմ ճանապարհներից դեպի քեզ։ Ուզում եմ, որ իմ արածներից համար մեկ օր կանգնեմ եւ ասեմ, այո Տեր, ես այսինչ արեցի, կորցրեցի քո նկատմամբ ունեցած վստահությունս, կորցրեցի քո հետ ունեցած խաղաղությունս ու հաղորդակցությունս, ես այսինչ արեցի, կորցրեցի քեզանից վերցրած արդարությունը, քեզ քո կողմից տրված սուրբ հանդերձները, ես այսինչ արեցի։ Երբևիցե այս հարցը տվել ես քեզ, թե դու այսինչ արեցիր ինքդ քեզ։ Դրա համար շատ կարևոր է, որ ես ու դու մեր ճանապարհներին զգուշություն անենք եւ չնի թե ավելի հիանանք մեր արածներից եւ դրանով հանդերձ անարգենք Քրիստոսի արածը մեր կյանքում, չնի թե մենք կարևորենք մեր մարդկային արդարությունը եւ մերժենք Աստծո արդարությունը Քրիստոսով եկած։ Դրա համար Հիսուսն արդեն Մատթեոս 13 գլխի մեջ 47-ից 50 համարներում գիտենք, որ այդտեղ գրված է 7 առակներ, որոնք համապատասխանում են հայտնության 7 եկեղեցիներին հերթականությամբ։ Հիմա մենք դիտարկում ենք վերջի 7-րդ առակը, որը համապատասխանում է Լավոդիկիա եկեղեցին, մենք դա կհամատեղենք իրարի հետ։ Հիսուսը երկնքի արքայությունը նմանեցնում է ծովը գցած մի ուրկանի, Մատթեոս 3:47-ից 50 համարներում։ Եվ Հիսուս խոսելով ասում է, երկնքի արքայությունը նման է ծովը գցած մի ուրկանի, որ ամեն տեսակ ձկներ մտնում են այդ ուրկանի մեջ, եւ երբ որ ուրկանը լցվում է, ասա լցվում է, ասում է, որ ձկնորսները հանում են ուրկանը ծովից դուրս,
նստում են եւ ջոկում են լավերը ամանի մեջ, իսկ անպիտանիները գցում են դրսի խավարը, որտեղ պիտի լինի լաց եւ ատամների կրճտում, գցում են դուրսը որպես անպիտան, եւ հետո շարունակում է. Այսպես պիտի լինի աշխարհի վերջում, որ հրեշտակները պիտի գան եւ չարերին, անպիտաններին ջոկեն արդարներից եւ գցեն դրսի խավարը, բոցավար կրակը, որտեղ պիտի լինի լաց եւ ատամների կրճտել։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսն էստեղ ուղղակի բառացիորեն խոսում է, որ երկնքի արքայությունը նման է ծովը գցած մի ուրկանի, այսինքն ուրկանը դա հենց Տիրոջ խոսքն է, ուրկանը դա հենց եկեղեցին է, որտեղ հավաքվում են տարբեր տեսակի մարդիկ աշխարհի տարբեր ցեղերից, լեզուներից, բայց մեկ օր հրեշտակները պիտի գան եւ ջոկեն չարերին, այսինքն անպիտաններին արդարներից գցելով խավարի կրակի մեջ, բոցավար կրակի մեջ։ Ուշադիր ես, այսինքն դու ապահովագրված ես նրանով, որ եկեղեցի ես գալի, հատկապես քո աթոռն ունես, եւ դու բավարարված ես նրանով, որ դու ամեն բան կարծես ապահոված ես, որովհետեւ դու բավարարված ես քո 5 րոպեվա կարդալով, 2 րոպեվա աղոթքով, շաբաթը 1 պաշտամունքի մասնակցելով, եւ դու չես էլ նկատում, որ կամած քո կյանքից հեռանում է Աստծո փառքի ներկայությունը, եւ դու զրկվում ես Քրիստոսի հետ ունեցած հաղորդակցությունից։ Բայց այստեղ Տերն ասում է, որ սթափվեք, ինքը խոսում է առաքի միջոցով երկնքի արքայությունը նմանեցնելով ծովը գցած ուրկանի, որ մի բավարարվի նրանով, որ դու ուրկանի մեջ ես, այլ դու համապատասխան հանդերցանք ունեցի, այլ դու պիտանի եղիր լինելով արքայության մեջ։ Ուշադիր ես, այստեղ Տերն ասում է, որ շատ-շատերը եկան եւ մտան ուրկանի մեջ, բայց հրեշտակները եկան եւ ջոկեցին, առանձնացրեցին, դուրս գցեցին այն չարերը, վատերն, անպիտանիները, եւ սրանք մարդիկ էին, սրանք հավատացյալներ էին, որ եկել էին եկեղեցին Տիրոջ խոսքի համաձայն եւ ընդունել էին Տիրոջ խոսքը, մտել էին այդ ուրկանի մեջ ընդունելով արքայությունը, բայց իրանք համապատասխան չէին այն կարգավիճակին, որ շարունակաբար մինչև վերջ մնային արքայության մեջ, եւ դրա պատճառով դուրս գցվեցին, քանի որ նրանք եղան անպիտան։ Ինչով էին անպիտան, այստեղ Տերն ասում է, ոչ ոք չկանունեց եւ մեկ օր չասես, թե ես ինչ արեցի։ Ոչ մեկը չի ուզում իր արածների համար ինքն իրան եւ Աստուն հաշիվ տա, ոչ մեկ չի ուզում դառնա իր չար ճանապարհներից, ամենքը իրենց արածով հիանում են եւ իրենց արածը կարեւոր համարում եւ անարգում են մյուսներին, բնականաբար Աստուն է։ Եկեք որ այսօր ընդունելով Տիրոջ խրատը, մենք կտեսնենք, որ 7-րդ եկեղեցուն, Լաոդիկեա եկեղեցուն Տերը խրատ է տալի եւ ասում է, ուզում եմ, որ դու փոխես քո սրտի դիրքը։ Եկեք որ այսօր ամեն մեկս չբավարարվենք, թե քանի տարվա հավատացյալ ենք, չբավարարվենք, թե հրաքյալ ենք կամ մարգարե, այլ ձգտենք մեր հանդերձները սուրբ ու արդար պահենք Տիրոջ առաջին։ Ամեն։ Այստեղ ուրկանն ասեցի երկնքի արքայության խորհուրդ ունի, այսինքն խոսքը, այսինքն եկեղեցին, որը տարբեր մարդիկ կարող են գալ եկեղեցու մեջ, եկեղեցին երկնքի արքայության խորհրդապատկերն է երկրի վրա, ամեն։ Եվ Տերն ասում է, որ հրեշտակները մեկ օր պիտի գան, այսինքն աշխարհի վաղճանին պիտի գան եւ առանձնացնեն։ Եվ տեսնում ենք, որ ուրկանը ծովից հանելը դա խոսում է աշխարհի վաղճանաբանության մասին, այսինքն աշխարհի վաղճանին քիչ առաջ, ակնթարթ առաջ, Տիրոջ հրեշտակները Աստծո փառքի զորությունով պիտի գան եւ երկնքի արքայությունից, որ խորհրդանիշներ ուրկանը եկեղեցին, պիտի դուրս բերեն չարերին, պիտի զատեն անպիտաններին արդարներից, եւ ասում են, նրանք պիտի գցվեն բոցավար կրակի մեջ։ Երբ որ պատկերացնում ես սա ուղղակի, դու տեսնում ես, որ սա ահավոր մի բան է, բայց նրանք, ովքեր մտել են եկեղեցին, ովքեր մտել են այդ արքայության ուրկանի մեջ, համարում էին, թե վերջ, ապահովված էին զգում եւ կարծում էին ամեն բան նորմալ է, իրանք ամենալավն են, բայց մեկ օր հայտնաբերվեց, որ ոչ, իրենք իրականում
անպիտան էին, այդ անպիտանները, որ դուրս գծվեցին ուրկանից, իրենց չէին համարում անպիտան, իրենք գոհանում էին, որ հայտնվել են արքայության մեջ, գոհանում էին, որ եկել են եկեղեցի, արդեն ձեռքբերում ունեն, արդեն հասունացած են, հարստացած են, բայց հիմա կտեսնենք, որ Տերն ասում է, դու չգիտես, որ ինչ կարգավիճակում ես. Ձկնորսները, որ ուրկանը դուրս էին հանում, որը խորհրդանիշն էր երկնքի արքայության, տվյալ դեպքում Հիսուսն ասում է, որ դրա քրեշտակներն են, լավ, ասում է, ուրկանի միջից պիտի գան, ջոկեն, վատերը, եթե վատերին անպիտաններին գցում էին, կարդացինք բոցաբար կրակի մեջ, եւ այնտեղ ասում է, լաց եւ ատամների կրճտեր պիտի լինի, իմանում ես, դուք ես պատմությունը գիտեք, որ մի երիտասարդ մի տատիկի քարոզում ասում է, տատի ջան, ասում է, ընդունի Քրիստոսին, որովհետև եթե չընդունես կրակի բաժին կդառնաս եւ այնտեղ պիտի լինի ատամների կրճտել, այս տատին ասում է, դե տղա ջան, ով ատամ ունի, թողենի մտածի, այսինքն ինչու մտածում է, ատամ չունի ու դրանով չի կրճտելու, բայց ուզում եմ ուշադիր լինես, այստեղ ասում է, լաց կլինի, բոցավար կրակի մեջ լաց կլինի, ուզում եմ ուշադրությունը դարձնես, որ այդ լացը իրանց զղջման համար չի, այս լացը իրանց ապաշխարության համար չի, այս լացը իրանց ափսոսանքի համար է, որ իրանք չկարողացան հասնել իրանց ուզածին, իրանց նպատակին, այդպես էլ իրանց նպատակները չիրականացավ, լացը սրա համար է, ոչ թե զղջման, ուշադիր ես, եւ Տերը հստակ ասում է, որ կգա աստո փառած հրեշտակները եւ վատերին, անպիտանիներին կզատի արդարներից, եւ ասում է, սրանք ամենքն էլ նույն տեղում պիտի լինեն, արքայության մեջ, երկնքի արքայության խորհրդապատկերը, երկրի վրա դա եկեղեցին է, եւ Հիսուսն ասում է, որ ուրկանը, ծովը գցած ուրկանը նման է երկնքի արքայության, որտեղ ամեն տեսակ ձկներ, ամեն տեսակ մարդիկ հավաքվում են, բայց տիրոջ փառած հրեշտակները պիտի զատեն անպիտանիներին եւ գրված էր չարերին, եւ այնտեղ ասում է, պիտի լինի ատամների կրճտել, նորից այս ատամների կրճտելը ցավից չի, այլ ատելությունից ու բարկությունից, որ լցված են իրանք ատելությամբ ու բարկությամբ, այն արդարների նկատմամբ, որոնց միշտ մեղադրել էին, եւ հիմա տեսնում են նրանց, ու մեղադրեցին, փրկվեցին, ժառանգեցին, բայց նրանք, որ մեղադրում էին, հայտնվեցին կրակների մեջ, այս ատամների կրճտելը արդարների եւ արդարացնողի վրա էր, ուշադիր ես, որ իբր թե Աստված իրանց չգնահատեց այնինչ իրանք կարծում էին, որ ամենալավն են արքայության մեջ, եւ հենց այդ մարդիկ դուրս գցվեցին, եւ հիմա ժամանակն է, որ ես ու դու զգուշանանք եւ չբավարարվենք ընդամենը եկեղեցի գալով, գիտես, եկեղեցու մեծ ու փոքրով չի որոշվում ճշմարտությունը եւ արդարությունը, քո հավատքի կյանքի տարիներով չի որոշվում քո ճիշտ կամ սխալ վիճակը, այլ քո սրտի կարգավիճակն է Աստծո առաջ կարևոր եւ հաճելի, ինչպիսին է քո ներսն իրականում, եթե նկատել ենք, ուրեմն երկնքի արքայությունը, որը խորհրդապատկերն էր ծովը գծած ուրկանի եւ եկեղեցու, նույնպես այս առակը նմանվում է Մատթեոս 24-ում 11-24 համարներում, եւ Տերն ասում է, որ նրանք, այդ վատերը նրանք էին, որոնք որ սուտ քրիստոնյաներ էին, որոնց սերը սառել էր, նրանք հիմա ասում է, ավելի շատ անօրինություն են անում, քան թե արդարություն, մատնում եւ ուրանում են արդարներին, այսինքն եղբայրներին, եւ գրված է, որ Տերը այդպիսիներին պիտի ասի, հեռու գնացեք, դեն գնացեք, դուր շպրտվեցեք, դուք որ անօրինություն եք գործում, դուք անիծվածներ եք, գնացեք դրսի խավարը, որտեղ պիտի լինի լաց ու ատամների կրճտել, բայց ասում են նրանք, որ արդարությամբ վարվեցին, պիտի ասին, ինձ մոտ եկեք, իմ հորս օրհնվածներ, հալելույա, սկզբից ասում է, որ ես ձեզ չեմ ճանաչում, դեն գնացեք ինձանից, եւ հետո Տերը նրանց ասում է, ինձ մոտ եկեք, նրանց, ովքեր որ արդարությամբ են ապրել, նրանք, ովքեր որ ճշմարտությամբ են ապրել,
25 խոսքում 25 համարի 32-ից ուրեմն 41 համարերում տեսնում ենք նույն բանը, որ Տերը պիտի հավաքի տարբեր ազգերից եւ պիտի ջոգի, ինչպես հովիվնա ջոգում գառներին, այծերից եւ նորից էստեղ ասում ա, որ նրանց պիտի ասի, դեն գնացեք, ես ձեզ չեմ ճանաչում, ես ձեզ չգիտեմ, ես ձեզ մերժում եմ, դուք որ անօրինություն էի գործում, որովհետեւ ամեն տեր կանչող չի մտնելու երկնքի արքայություն, այլ նա, ով որ տիրոջ կամքն ա կատարում, ամեն, բայց սրանք մտածում էին, որ տիրոջ անունը իմանալով, կանչելով պիտի ժառանգեն արքայությունը, բայց էստեղ Տերն ասում ա, որ ես կասեմ նրանց, դեն գնացեք։ Հոսքն ասում ա, որ սրանք են մարդիկ էին, որոնք իրենք իրենց քրիստոնյա էին համարում, բայց իրականում քրիստոնյա չէին, նրանք մատնեցին, ուրացան, անարգեցին եղբայրությունը, եւ այդպիսիների համար գրված ա, որ նրանք պիտի դեն գցվեն։ Որքանով ես դու քո անձին տեսնում իրականում համապատասխան երկնքի արքայությունը մտնելու համար։ Եվ եթե դու քեզ համարում ես, որ արդեն հասած ես, մտել ես այդ արքայության մեջ, ապա զգուշացի, որ քո հանդերձները եւ քո սրբությունը բաց չթողես քո ձեռքից տարբեր պատճառներով։ Իրականում այստեղ ներկայացվում է այսպես, որ դեն գնացեք ինձնից, այծերին ասում, այծերն այսինքն են չարերը, են անպիտանները, որոնք որ սուտ քրիստոնյաներ էին, որոնք ձերք էին բերել հավատացյալի անվանում, բայց իրանց կյանքը չէր համապատասխանում, ուրանում էին, անարգում էին, ամեն մեկի իր արածով էր հիանում, ասում ա նրանց, ասում ա դեն գնացեք, դուք որ անիծվածներ եք։ Եթե դուք ուզում եք կարդալ Մատթեոս 25:33-ից 41 համարներում այս խոսքը գրված, դուք որ անիծվածներ եք, դուրս գնացեք, գրված է, այնտեղ պիտի լինի լաց եւ ատամների կրճտել։ Իմանում ես, Կայենն ու Հաբելը եղբայրներ էին, արքայության համար ծնված, բայց Կայենը անիծվեց, պատճառը, որ ինքը գնաց իր մարդկային մտածելակերպի մեջ եւ համարեց, որ իր զոհն ավելին էր, քան եղբայրը, եւ Աստված իբր թե անարդարացի գտնվեց եւ սպանեց եղբայրը, որպեսզի ինքն լավագույնը լինի, բայց Տերը նրան ասեց, դու անիծված ես, դու աստանդական ես, թափառական ես, լավ, եւ մենք տեսնում ենք այսօրվա ժամանակաշրջանում շատ մարդիկ, հավատացյալներ, տարին 10 եկեղեցի են փոխում, 3 տարուց ավել նույն եկեղեցում չեն կարողանում մնալ, պատճառը որնա, որ նրանք աստանդական են, թափառական են, անիծված են, որ նրանք անպիտան են արքայության համար եւ չեն ձևավորվում եւ պտուղ չեն բերում արքայության համար, եւ մենք տեսնում ենք նույն բանը կատարվում է նման կարգավիճակի մեջ, բայց հետո արդարներին էստեղ ասում ա, եկեք իմ հորս օշնվածներ եւ ժառանգեցեք այն արքայությունը, որ աշխարհքի ստեղծելուց ձեզ համար պատրաստված է։ Եվ անում ես աշխարհքի ստեղծելուց են առաջ արդարների համար երկնքի արքայությունը պատրաստված ա, հորս օշնվածներ։ Գիտես, որ արքայությունը, Աստծո արքայությունը, դա վայր չի, այլ վիճակ ա, ամեն։ Ռոմեացիների 14:17-ում պարզ գրված է, երկնքի արքայությունը ոչ այլ ինչ է, այլ արդարություն, խաղաղություն, ուրախություն, Սուրբ Հոգու հզոր ներգործություն։ Ասում է, որ դու դուրս պիտի գցվես, դու չհամապատասխանեցիր, որ քո հանդերձները իրական չէին, որպեսզի Սուրբ Հոգու գերբնական զորությունով ես ներգործեմ քո կյանքիդ մեջ։ Աստծո արքայությունը մտնելու եւ ժառանգելու համար պետք է Աստծուց եկած արդարություն, Աստծուց դրված ուրախություն եւ խաղաղություն։ Այնինչ այս մարդիկ իրենք իրենց արդար համարելով, իրենք իրենց ձեռքբերածների վրա ուրախանալով, իրենք խաղաղություն էին վերապրում, բայց ոչ Աստվածանից, սրա համար բացակայում էր իրենց կյանքի մեջ Աստծո Սուրբ Հոգու գերբնական զորության ներգործությունը։ Եվ հիմի Տերն ասում է, դուք անիծվածներ եք, որովհետեւ ձեր ապրելակերպը չհամապատասխանեց երկնքի արքայությունը վայելող մարդկանց կյանքին, Աստվածանից եկած արդարության։ Եվ հիմի ինչ ես մտածում դու, ամեն մեկի մտածելակերպի մեջ ինքն իրը կողմից ինքն
արդարացվում է։ Եթե կարդացինք, որ Տերն ասում է, ես նայեցի, ականջ դրեցի եւ տեսա, որ մեկը չկա, որ ասի, թե ես ինչ արեցի։ Օրինակ, քո մյուսի հետ ունեցած հարաբերությունների բախման մեջ դու քեզ մեղավոր համարում ես։ Ես քեզ չեմ ասում ինքնադատապարտության տակ մտնես, բայց երբևիցե զգացել ես, որ այդ խնդիրների մեծագույն մեղավորը դու ես, եւ շփկել ես քո վերաբերմունքը, թե միշտ պարտադրել ես, որ դիմացինը փոխի քո վերաբերմունքը, եւ դու միշտ ասել ես, ես եսեմ ընդունել այնպես, ինչպես որ կամ, եթե դու դենց ես մտածում, ուրեմն դու ես ընդունել հենց դիմացին, այնպես ինչպես որ ինքը կա։ Ուրեմն իմացանք, որ երկնքի արքայությունը դա վայր չի, այլ մի վիճակ է, եւ Աստված ուզում է տեսնի իր իսկ արդարությունը քո կյանքում, ուրախությունն ու խաղաղությունը քո կյանքի մեջ։ Աստու արքայությունը վայր չի, վիճակ է, լավ, բայց երկնքի արքայությունը արդեն խոսում է հենց վայրի մասին։ Երբ որ ասում ես երկնքի արքայություն, դու շեշտադրում ես արքայություն, որ երկնքում է, բարի։ Հիսուս խոսում է երկնքի արքայության մասին, բայց հետո կաման ստանում է Աստու արքայության մեջ, այսինքն Աստու արքայությունը մինչև չտեղավորվի քո կյանքում, որ արդարությունն է, խաղաղությունն ու ուրախությունն է, Սուրբ Հոգու զորությամբ, դու երկնքի արքայությունը չես վայելելու։ Քրիստոսի արքայությունը հավիտենական է, մենք կդիտարկենք։ Պետրոսն ասում է, որ մեզ կտրվի առավելագույն հնարավորություն մտնելու եւ ժառանգելու Հիսուս Քրիստոսի հավիտենական արքայությունը։ Ամեն։ Հալելույա։ Բայց մինչ այդ ուզում եմ նկատես, որ Հիսուսը Հովհաննես 3-րդ գլխում խոսում էր Նիկոդիմոսի հետ եւ ասում, որ Նիկոդիմոս, ոչ ոք չի կարա տեսնի երկնքի արքայությունը, Աստու արքայությունը, մինչեւ որ վերստին չծնվի։ Նիկոդիմոս, եթե ուզում ես տեսնես Աստու արքայությունը, որ էր արդարություն, հաղաղություն, ուրախություն, Սուրբ Հոգու հզոր ներգործություն, դու պիտի վերստին ծնվես, ուշադիր ես։ Նիկոդիմոսն ասում էր, Տեր, ես ընդունում եմ, քեզ Աստուծո եկածն ես։ Միգուցե դու որպես հավատացյալ բավարարվել ես Հիսուսին ընդունելու որպես Աստուծո եկած քո Տերն ու Փրկիչը, բայց այստեղ Հիսուսն ասում է, մինչև վերստին չծնվես, ասա վերստին ծնում, վերստին մինչև չծնվես, չես տեսնի Աստուծո արքայությունը։ Գիտես, յուրաքանչյուրս այստեղ որ նստած են, Հիսուս Քրիստոսին ընդունած լինելով որպես անձնական Տեր ու Փրկիչ, վերստին ծնվել են։ Մենք տեսել ենք Աստուծո արքայությունը, այսինքն արդարություն, ուրախություն, խաղաղություն, Սուրբ Հոգու ներգործություն, տեսնել ուրիշ բանա, մտնել ուրիշ բանա։ Հիշում ես, Աստված Մովսեսին ասեց, Մովսես, դու կտեսնես Քանանի երկիրը, բայց չես մտնի այդ երկրի մեջ։ Իմանում ես, տեսնելը բավարարվածություն չի բերելու քո կյանքի մեջ, այնպես ինչպես մտնելը արքայության մեջ։ Այստեղ ասում է, մինչև չծնվես չես տեսնի, բայց 5-րդ համարում նույն ավետարանի նույն գլխի 5-րդ համարում Հիսուս շարունակում է իր զրույցը Նիկոդիմոսի հետ ու ասում է, մինչև ջրից եւ հոգուց չծնվես, չես մտնի արքայության մեջ։ Ալելույա։ Մենք տեսանք տեսնելու նախապայմանը եւ արքայության մեջ, Աստու արքայության մեջ մտնելու նախապայմանը, որն է Աստու արքայության մեջ մտնելու բանալին, եթե ոչ ջրից եւ հոգուց ծնվելը։ Ուշադիր եղի, ասելով թե ջրից ծնվել, դա չի խոսում ընդհանրապես ջրի մկրտության մասին։ Ջուրը դա Հիսուս Քրիստոսի կենթանի հավիտենական փառավոր զորավոր խոսքն է, որը թափանցում է իմ քո հոգու շնչի եւ մարմնի ամեն հատվածները եւ քննում է մարդու սրտի մտքերը եւ խորհուրդները, բժշկելով եւ ազատելով մարդուն այն հին ու նախկին կարգավիճակից, որը չեր համապատասխանում երկնքի արքայության համար իմ ու քո կյանքի մեջ։ Ուշադիր ես, ուրեմն մի բավարարվի, եթե դու տեսնում ես մեկի կյանքում Աստու արդարություն, ուրախությունը, խաղաղությունը, Սուրբ Հոգու հզոր ներգործությունը, դու տեսար, դա լավ է, շատ հզոր է, կարևոր է, բայց Տերն ասում է, դու էլ կարող ես մտնես։ Ամեն։ Եվ ուշադրություն դարձրեք, որ Օրկանը, որպես երկնքի արքայության խորհրդապատկեր, դրա միջից հանվեցին մարդիկ, որոնք արդեն մտել էին եւ թվում էր, որ ուր որ այ պիտի ժառանգեն վայրը, եւ հանկարծ դուրս գցվեցին։ Սա մի ահավոր իրավիճակ է։ Եվ դրանից խուսափելու համար լավագույն միջոցն այսօր իմ ու քո կյանքում ապաշխարությունն է։ Մի պահ կանգնիր, սթափվիր, դարձի եւ ինչ ես արել մինչև այսօր, եւ ինչ ես շարունակվում անել այսօրվանից հետո, խնդիր չի ինչպես ես եղել մինչև այս պահ, խնդիրն է նա ինչպես ես դու մտածում, որ լինես
դրանից հետո Աստծո առաջին, ամեն, որովհետև Աստված ինքն էլ խորհուրդ է տալի, որպեսզի յուրաքանչյուրս դարձի գանք դեպի Տերը. Ուրեմն Մատթեոս 13:47-ում ասված ուրկանի առակը նաև հայտնության 3-րդ գլուխ 14-23 խոսքերում եղող Լավոդիկեի եկեղեցուն է համապատասխանում եւ ասացի, որ սրանք այս առակները 7-ը առակը 7 եկեղեցիներին ամբողջությամբ հերթականությամբ համապատասխանում են իրար։ Լավոդիկե նշանակում է մարդկային կարծիք։ Կարդացինք, որ Աստծո ժողովուրդ իր մարդկային կարծիքների վրա հենված ինքն իրան արդարացած համարելով փորձում էր ժառանգել երկնքի արքայությունը, բայց զրկվեց այդ հնարավորությունից։ Լավոդիկե, ասա, մարդկային կարծիք։ Լավոդիկե եկեղեցուն Տերը հայտնվում է որպես ամենը, որպես ամուր ժայռը, որպես հավատարիմ եւ ճշմարիտը։ Եվ այդտեղ կատարվածը գրված ամեն մի խոսքերը համապատասխանում է ճիշտ հենց առակած այդ Մատթեոսի 13-ում եղող այդ առակին, որը կոչվում էր ուրկանի առակը։ Լավոդիկեն լինելով մարդկային կարծիքների գերի, ինքը դադարել էր որպես հավատարիմ եւ որպես ճշմարիտ մեկը լինող Աստծո առաջին։ Յուրաքանչյուրս անհատ եկեղեցի ենք եւ յուրաքանչյուրիս համար Աստված ծրագիր ունի եւ մենք ամենքս պիտի Աստծո առաջին լինենք որպես հավատարիմ եւ ճշմարիտ։ Դա նշանակում է, որ Լավոդիկե եկեղեցին գործրել էր Աստծո նկատմամբ ունեցած հավատարմությունը եւ դադարել էր Աստծո ճշմարտությունների մեջ քայլելը եւ հիմի Տերը հայտնվում է այնտեղ, որպեսզի եկեղեցին հաստատի հավատարմության մեջ եւ ճշմարտության մեջ։ Եվ Տերը խոսում է Լավոդիկեա եկեղեցու հետ ասելով. «Ես գիտեմ քո գործերը»։ Հենց հիմի յուրաքանչյուրի սրտի մեջ, երբ որ մենք ուշադիր լինենք, կտեսնենք, որ Տերը խոսում է յուրաքանչյուրիս հետ եւ ամեն մեկից ասում է. «Ես գիտեմ քո գործերը»։ Ինչքան էլ ուզում ա դու ցույց տաս, թե ով ես դու, Տերը գիտի քո գործերը։ Տվյալ դեպքում Լավոդիկեի եկեղեցին մի կարգավիճակի մեջ էր հայտնվել, որ այդքան էլ գովելի չէր, բայց ինքն իր համար համարում էր մեծ ձեռքբերումներ, մեծ հնարավորություններ ունեցող մեկը։ Ուզում եմ գիտենաս, որ բոլոր եկեղեցուներումն էլ կային մարդիկ եւ այսօր էլ այս ժամանակակից դարում եղող բոլոր եկեղեցումներ կան մարդիկ, որոնք որ ապրում են ոչ այնպես, ինչպես որ Աստված կուզենար, որ այդ մարդն ապրեր։ Կան մարդիկ, որոնք դուրս պիտի գցվեն ուրկանից, եկեղեցուց, երկնքի արքայությունից եւ նրանք պիտի զրկվեն այդ հնարավորությունից երկնքի արքայությունը ժառանգելու։ Պատճառը, որ իրանց կարգավիճակը, սրտի դիրքը չհամապատասխանեց այն կարգավիճակին, որի մեջ Աստված կուզենար, որ տեսներ։ Եվ գիտես, Տերը ուղղակի խոսում է Լավոդիկե եկեղեցուն եւ ասում է. «Եթե դու չապաշխարես, ես քեզ պիտի փսեմ իմ բերանից»։ Որովհետև դու գոն ես, երանի թե կամ տաք լինեիր, կամ սարը լինեիր, բայց հիմի գոն ես, գաղջ ես, լակ ձվի նման, որը ոչ սերունդերի համար է պիտանի և ոչ էլ ուտելու, դու դուրս պիտի գցվես իմ բերանից, տիրոջ բերանը, դա եկեղեցին է, որովհետև տիրոջ խոսն ասում է, որ ով ականջ ունի թող լսի, թե հոգին ինչ է խոսում եկեղեցու մեջ»։ Քեզ ասում է, պիտի փխսեմ, այսինքն պիտի դուրս շպրտեմ երկնքի արքայությունից, որպես մի անպիտան, եւ դու պիտի հայտնվես այդ դաժան կարգավիճակի մեջ։ Բայց ասում է, եթե չապաշխարես, այսինքն այսօր եւս մեկ հնարավորություն Աստծո կողմից շնորված առիթ տրվում է եկեղեցուն ապաշխարելու համար։ Պարզ գրված է, եթե չապաշխարես, կզրկվես արքայությունից, որը դու տեսար, և երբևիցե չես կարա մտնես ու վայելես այդ արքայությունը, եթե չապաշխարես։
Եվ ինքը Տերը խրատ է տալի այն եկեղեցուն, որ իր համար ասում է, թե ես մեծացա, ես հարստացա, ես ոչ մի բանի կարոտ չեմ. Ասացի, որ մենք որպես անհատներ Տիրոջ եկեղեցի ենք համարվում. Եվ եթե որևից է մեկի մտքով ասում է, որ ինքն արդեն մեծացած է, հոգևոր լուրջ կարգավիճակում է, եւ ինքն արդեն կարիք չունի, որևից է մեկի, գիտես, Տերն ասում է, որ դու ուր որա է պիտի դուրս շպրտես արքայությունից, իմ բերանից, ուրկանից. Մի անձնավորություն կար, մեկ օր եկավ մեր տուն, նստեցինք եւ խոսում էինք, եւ այս մարդն ասեց, որ գիտես, ես հասել եմ ապաշխարության գագաթնակետին եւ այլևս ապաշխարության տեղ չունեմ. Ես կարիք չունեմ ինչ որ մեկը ինձ սովորեցնի, կարիք չունեմ ինչ որ մեկն ինձ բան բացատրի, որովհետեւ ես արդեն հարստացած եմ. Ես նայեցի իր աչքերին սարսափած ու ասեցի, դու ամենավտանգավոր մարդն ես երկրագնդի վրա, որովհետեւ ուր որ է պիտի դուրս փխսվես Տիրոջ բերանից, եթե չապաշխարես. Եվ իմի Տերը այդ մարդուն, այդ եկեղեցուն, այդ անձին բառացի ասում է, բայց դու չգիտես, դու չգիտես. Այսինքն եկեղեցին մի կարգավիճակի մեջ էր, որ ինքնագոհ իրավիճակ էր, բավարարված, բայց ներքուստ ինքը տեղյակ էր չէր, թե իրա ներսում, իր հոգու, սրտի մեջ ինչ է կատարվում. Տերն ասում է, դու չգիտես, որ թշվառ ես, թշվառ այսինքն հանգած, մարած, ողորմելի ես, խեղճ, ողբալի վիճակի մեջ ես, աղքատ ես, կարոտյալ ես, կարիքավոր, տնանք, անշուք, որտեղ կյանք չկա. Աստված բառացի ասում է, Լավոդիկե, քեզանում Աստծո կյանքը բացակայում է. Գիտես, եկեղեցին տվյալ աճում էր, զորանում էր, տարածվում էր, մեծ ծառայություններ էր կատարվում, մեծ ձեռքբերումներ ունեին, նորանոր հաջողություններ, բայց Տերն ասում է, քեզանում կյանք չկա. Միգուցե դու մտածում ես, ես ավելի եմ աղոթում, քան նա, որ ծառայում է, ես ավելին ունեմ, քան այն, որ իմ ավակն է. Բայց Տերն էստեղ ասում է, լսի, թեկուզ դու ունես, բայց քեզանում բացակայում է այն կյանքը, որ ես կուզենայի տեսնեմ. Կույր ես, կույր, այսինքն երկու աչքով կույր, խավարի մեջ լույսից զրկված. Նրանք իրականում ֆիզիկական աչքերով կույր չէին, բայց նրանք մտային առումով կույր էին, եւ կույր մտքերով արած քայլերը նպաստել էր ու պատճառ էր հանդիսացել, որ դուրս գցվեին երկնքի արքայության խորհրդապատկեր եղող ուրկանից, որ դուրս շպրտվեին Աստծո բերանից, փխսվեին, եւ այս մեռած, մարած, կույր մտքի պատճառով արած քայլերն էր. Այսօր ես ու դու պիտի զգուշ լինենք. Մենք եկեղեցի ենք, այո, մենք կարծես մտել ենք արքայության այդ կարգավիճակի մեջ, բայց որքանով է համապատասխանում մեր իրական կարգավիճակը. Ամեն մեկն ասում է, որ ես ունեմ, ես գիտեմ, ես ավելին եմ հասկանում, քան մյուսը, կարդացինք, որ Երեմիայի միջոցով Տերն ասում է, ամեն մեկը ինքն իր արածից հիանում է, հիանում, պատկերացնում ես մեկը երկի ու հիանա, որ նարբեղբորից լավ է երկում, այո, հիանում է. Գիտես, եւ ժամանակն է, որ մի պահ կանգնես, սթափվես, ասես, ես ինչ եմ անում, մարդ գրված ասում, մեկը չկա, ասի, ես ինչ եմ անում ես, ինչպես եւ ինչը պատճառ հանդիսացա, որ այդ եկեղեցին հայտնվեց կորության մեջ, աղքատության մեջ եւ ողբալի վիճակի մեջ, թեկուզ որ ինքը ուներ ձեռքբերումներ, ինքը հաջողակ էր իր աչքին երևում, բայց տվյալ դեպքում Աստծո աչքին ճիշտ այդ կարգավիճակի մեջ էր. Առաջ, այդ Ռոմեացիների առաջի գլուխ 21 համարից սկսած այսպես ասում, որովհետև Աստծուն ճանաչելով, այսինքն բնականաբար, եթե եկեղեցի է, ուրեմն Աստծուն ճանաչում է, Աստծուն ճանաչելով, աստվածահաջող երբով ասա աստվածահաջող, չփառավորեցին, չերկրպագեցին Աստծուն, և գոհություն չհայտնեցին Աստծուն,
այլ իրենց միտքը կենտրոնացրեցին ունային բաների վրա և անմիտ սրտերը խավարեցան, ուրացան, ուշադիր ես, իրանք փոխանակտե Աստծուն գովաբանեին, Աստծուն շնորհակալություն հայտնեին, միշտ ասում էին, մեկը մյուսին, դու իմ արածի համար ինձանի շնորհակալություն չհայտնեցիք, իրանք կենտրոնացած էին, որ իրենք իրենցից շնորհակալ լինեին և իրենք իրենց գովեին, բայց Տերն ասում է, որ ինձ ճանաչելով, դուք ինձ աստվածահաճո կերպով չգովեցիք, չփառավորեցիք, շնորհակալ չեղաք, սրա համար էլ ձեր մտքերը կուրացավ, և կույր մտքով արած ցանկացած քայլ պատճառը հանդիսանում զրկի մարդուն արքայությունից, ասեցիք, թե իմաստուն ենք հիմարացա, եկեղեցին ասում էր, մենք հարուստ ենք, բայց այնինչ աղքատ է, ասում էր, մենք մեծացել ենք, բայց այնինչ դեռ մանուկ էին, ասում էր, որ որևիցե կարիք չունենք, բայց նրանք հենց կարիքավորի մեջ են, ասեցիք, թե իմաստուն ենք հիմարացանք, որն էլ գոյության պատճառ հանդիսացավ, և ասում են նրանք Աստծո ճշմարտությունը սրտության հետ փոխեցին, Աստծո ճշմարտությունը, հիշեք, որ Լավոդիկեայի եկեղեցում Տերը հայտնվում է որպես ճշմարիտը, այսինքն այդ եկեղեցում Աստծո ճշմարտությունը արժեքազրկված էր և ամեն մեկը իր ճիշտն էր առաջ տանում, ես ճիշտ եմ ասել, ես ճիշտ եմ մտածում, ես ճիշտ եմ անում, բայց Քրիստոսն է ճշմարտությունը, կարևոր չի թե դու ինչ ես անում, կարևոր թե նա ինչ անում, ամեն, անգամ այն ամենալավ բանն էլ, որ դու անում ես, այդքան էական նշանակություն չունի, ամենամեծ նշանակությունն է նա, թե ինքնին չի արել, և այդ եկեղեցին ձեռքբերումների պատճառով, որ արդեն ամեն ինչ ուներ, այն Աստծո ճշմարտություն իրան չէր հետաքրքրում, բայց այստեղ ասում է, դուք Աստծո ճշմարտությունը ստության փոխեցիք, և ավելի երկրպագեցիք ստեղծվածներին, քան թե ստեղծողին, ավելի շնորհակալ եղաք ստեղծվածներից, քան թե ստեղծողից, և իրարի նկատմամբ ավելի հարգալից եղաք, քան թե դիվացինի նկատմամբ, ինքդ քո նկատմամբ ավելի մեծամիտ եղար, քեզ համարելով ամենալավը, կրկնում եմ այդ ամպիտանները, որ դուրս գցվեցին ուրկանից, իրանք երբեք չէին մտածի, որ իրանք դուրս գցվելու բան են, բայց հենց գցվեցին, ինչի, որովհետև իրանց սրտի կարգավիճակն իրականում այդքան էլ չէր համապատասխանում, եւ մի տեսեք, թե Տերն ինչ խրատ ա տալ, եկեք այսօր ընդունենք Տիրոջ խրատը, յուրաքանչյուրս, գրված ա խրատը մեր ժողովրդի կորստի իր հոգին, ամեն, բայց խրատն ընդունողը կապրեցնի իր հոգին, եկեք ընդունենք Տիրոջ խրատը, Տերը եկեղեցում, Լավոդիկե եկեղեցում, երեք խրատ ա տալի հիմնականում, դե տեսանք, որ քաջալերում ա, հորդորում ա, ապաշխարության, բայց այս խրատներով իրականում վերականգնում ա, մարդու անկում ա Աստծո առաջին, այս խրատը ընդունելով քո ներսի իրավիճակը կվերափոխվի և կհաճեցնի Աստծուն, և առաջի խրատը, որ Տերը տալիս ա, սա ա, Հայտնություն 3:18-19, ես քեզ խրատ եմ տալիս, ընդունի, որ որպես Աստծո ժառանգ, Հայր Աստվածը քեզ հետ հիմի խոսում ա, և գիտես, որ ցանկացած հայր, որ մտահոգ ա իր ժառանգի, ապագայի, սերունդների համար, առաջի բանը, որ ասում ա, խրատն ա, և Տերն էստեղ խրատ ա տալի իր եկեղեցուն ասելով, ինձանից կրակով փորձված ոսկի ար, ասա կրակով փորձված, Տերն էստեղ ասում ա, ինձանից ար, այսինքն Լավոդիկե եկեղեցին կարծես թե առևտրի մեջ էր, բայց Աստծո հետ ոչ մի խնդիր չուներ, ինքն էլի առնում էր, ձեռք բերում էր, բայց ոչ իրական ոսկին, ինքն հարստացած էր, բայց ոչ այն ոսկիով, որը կարող էր եկեղեցին վերցնել Տիրոջից, և Տերն ասում ա, ինձանից ար, միգուցե դու շատերից շատ բան արել ես, ընդունել ես, վերցրել ես, և քեզ համար բավարարվածություն ունես, ես մի եղբայր գիտեի, որ ինքը քարոզում է, այսինքն ես, այսպես ասած, մղեցի, հա, քաջալերեցի, որ մտնի է ծառայության մեջ, այս մարդը մտա, հետո բացահայտվեց, որ ինքը մի անգամ չի կարդացել նոր գտակարանը,
Մի անգամ չի վերջացրել նոր գտակարանը, բայց հասել էր ինչ որ ձևով Պողոս Առաքելն ասում է, եղբայրներ կային, որոնք խցկվեցին, հասան առաքելության, բայց խոսքն ասում է Տիրոջ, ասում է, դու հայտնաբերեցիր նրանց, որ ասում են, թե ենք, բայց չեն։ Իմանում ես։ Ինձանից ար։ Ասում եմ, բա ո՞նց ես քարոզում։ Ասում է, ստի ծնդես ասում քարոզում է։ Լսի, դեռ ասում է ինձանից ար։ Գրակով փորձված ոսկին։ Միգուցե դու այստեղից, այնտեղից լսում ես, այս ծառայության մեջ, այն ծառայության մեջ, այն ավակից մյուսից, այն ճանաչված քարոզիչներից, բայց դու առել ես արդյոք Տիրոջից կենթանի խոսքը, գրակով անցած ոսկին, դա ինքը խոսքն է, Հիսուս Քրիստոսը, ոսկին, այսինքն Քրիստոսի աստվածությունը, որը մարդացավ, անցավ փորձությունների միջով, անցավ կրակների միջով, մեռավ եւ հարություն առավ եւ ընտիր գտնվեց Աստծո առաջին, եւ հիմի Աստված ասում է եկեղեցին, «Ար ինձանից կրակով անցած ոսկին, փորձված ոսկին, Հիսուս Քրիստոսին ընդունիր, նրա աստվածությունը քո ներսում»։ Գիտես, միգուցե դու ընդունում ես Հիսուսին որպես բարի մարդ, հզոր գործիչ, բայց Քրիստոսի աստվածությունը պիտի ձևավորվի քո մեջ, նա պիտի լինի քո համար որպես Աստված, արարիչ, եւ ոչ թե ընդամենը լավ մարգարե, որ Էմաուս գնացող ճանապարհին 3 տարի իր հետ եղող աշակերտները ընդունում էին որպես բարի մարդ եւ ճիշտ մարգար է, մեծ մարգար է։ Նրանցում էլ բացակայում էր Քրիստոսի աստվածությունը, եւ երբ որ նրանք ընդունեցին, վերադարձան, հիշում եք։ Ուրեմն եկեք որ այսօր տեսնենք, որ մենք չբավարարվենք այդ հարստությունից, որ արդեն ունենք, այլ ձգտենք, որ Քրիստոս ունենանք կրակով անցած ոսկին։ Եկեղեցին ինքն իրեն համարում էր հարուստ, բայց այնիշտ են ասում է Երանի հոգու աղքատներին, նրանց նա երկնքի արքայությունը, եկեղեցին ասում էր, ես հարուստ եմ, ասելով հարուստ եմ, զրկվեց արքայությունից, եւ ուր որ այեր պիտի փխսվեր Աստծո բերանից, բայց մինչ փխսելը Տերն ասում է, ես քեզ խրատ եմ տալի, խորհուրդ եմ տալի, ապաշխարիր, եւ որն էր ապաշխարության առաջի խրատը, ընդունիր ինձանից կրակով անցած ոսկին։ Հետո սպիտակ հանդերձներ առ ինձանից։ Գիտես, ինչով պիտի առնի եկեղեցին, դու որպես անհատ եկեղեցի, ինչով պիտի առնես Տիրոջից այն կրակով փորձված ոսկին եւ կամ այն սպիտակ հանդերձը, որ հագնես, ասում ա, որ քո ամոթալի մերկությունը չերևա, ինչով պիտի առնես, եթե ոչ հավատքի ձեռով։ Հալելույա։ Եկեղեցին չէր գործածում իր հավատքն Աստծո նկատմամբ, այն հենված էր իր հնարավորությունների և կարողությունների վրա։ Եվ հիմի ինձանից սպիտակ հանդերձ ար, որ հագնես և քո ամոթալի մերկությունը ծածկես։ Սպիտակ հանդերձը Քրիստոսով եղող արդարությունն է։ Եկեղեցին բավարարված էր իր մարդկային արդարությունների վրա և մարդկային կարծիքներով հենված մտածում էր, մարդկային արդարությամբ կկարողանա կանգնել Աստծո առաջին, այնինչ Աստված ասում է, դու մեր ես։ Ինձանից սպիտակ հանդերձ ար, այսինքն Քրիստոսով եղող արդարությունը կարևորիր, ընդունիր եւ ապրիր այդ արդարությամբ։ Հիշում եք Ծննդոց 3:10-ում Ադամը, որ արդեն մեղանչել էր, լսեց Աստծո ձայնը։ Շատերն ասում են, ես լսում եմ Աստծո ձայնը, լավ ես անում, բայց Ադամն էլ մեղքից հետո նա մեղանչեց եւ լուրջ մեղքի մեջ էր հայտնվել։ Նա լսում էր Աստծո ձայնը, բայց սարսափում էր իր մերկության պատճառով, որովհետև նա գիտեր, որ մեր կա։ Այստեղ եկեղեցին անգամ չգիտեր, որ մեր կա։ Բավարարվում էր իր ունեցած հնարավորություններով, մարդկային արդարությունով, եւ երբ որ Ադամը լսեց Աստծո ձայնը, թաքնվեց, որովհետև վախենում էր, քանի որ մեր կեր։ Հիշում եք։ Եվ իմի Տերն ասում է, որ դու նույն կարգավիճակում ես, ինձանից ար այդ հանդերձը։ Նորից եթե նայենք Մատթեոս 22:12-ում թագավորը հարսանյաց հրավիրվածներին կանչեց, հարսանյաց սրահը, հիշում եք, եւ ինքը մտավ եւ այնտեղ տեսավ մի մարդու, որը հրավիրված էր հարսանիք, որը մտած էր հարսանիքի սրահը, երկնքի արքայության վայրը։ Եվ գրված է թագավորը նրան ասեց, ընկեր,
Բսի, եթե դու քո կարծիքով Աստծո հետ ընկերակցություն ունես, մի բավարարվի, որովհետև Աբրահամը Աստծո ընկերը չէր, Աբրահամը Աստծո բարեկամն էր։ Այստեղ թագավորը չասեց բարեկամ, ասեց ընկեր, ինչպես համարձակվեցի խցկվես հարսանյաց սրահը, արքայության վայրը չունենալով համապատասխան հանդերձ։ Եվ գրված է հրաման արձակեց, որ կապեն նրա ձեռքերն ու ոտքերը եւ գցեն դրսի խավարը։ Լսի, Քրիստոսի արդարության բացակայությունը անհատի կյանքում, այսինքն սպիտակ հանդերձների բացակայությունը ինքնիսկյան կապում է այդ անձի ձեռքերը եւ ինքը չի կարողանում Աստծո համար գործել, կապում է նրա ոտքերը եւ ինքը չի կարողանում Աստծո ճանապարհներով գնալ։ Դրա համար Աստված ասում է. «Իմ ճանապարհները ձեր ճանապարհներից չեն, իմ խորհուրդները ձեր խորհուրդներից չեն»։ Եվ սա վտանգավոր է ժողովրդի համար։ Հիմի ուշադիր եղին, բաներես ձերնարկում Աստծո համար, չգիտեմ ծրագրեր ունես, բայց չի հաջողվում, ինչի, կարծես թե քանի անգամ ես ինքդ քեզ ասել, կարծես թե ձերքերս կապված լին, ոտքերս կապված, չեմ կարողանում առաջ գնամ, ինչի, որովհետև թեկուզ դու մտել ես արքայության սրահը, դու մտել ես հարսանյաց վայրը, բայց բացակայում է քո կյանքից հարսանյաց հանդեսին համապատասխանող հանդերձը։ Իմանում ես, այսօր դու մտել ես այս արքայության վայրը, բայց արդյոք դու համապատասխան հանդերձ ունես հարսանյաց սրահի համար։ Միգուցե այսօր ոչ ոք քեզ չասի, դուրս գնա եկեղեցուց, բայց գալու է Աստծո փառած ներկայությունը հրեշտակած զորությամբ, եւ հենց այդ ժամանակ պիտի ջոկեն, ասում է, վատերին, անպիտանիներին, բոլոր նրանց, ովքեր ճիշտ հանդերձ չունեն, եւ պիտի գցեն, ասում է, կապեցին ձեռքերն ու ոտքերը եւ գցեցին։ Ցանկացած հավատացյալի, երբ որ խոսում ես, ինքն իր համար գիտես Աստվածա որ կա, կատարյալա որ կա, եւ շատ քչերն են, ես չեմ էլ ասում գնաս թերարժեկության ու ասես, ես Աստծո որդն եմ, բլոջն եմ, նրա շուն ու գենն եմ, այտենց չի, դու Աստծո որդի ես, դու արքայության ժառանգորդ ես, բայց խնդիրը նրանում է, դու պահպանում ես այդ հանդերձները որպես սուրբ հանդերձ, թե արդեն իսկ աղտոտել ես։ Հայտնություն 16:15-ում ասում է, երանելի են նրանք, ովքեր պահեցին իրենց տված հանդերձները։ Հարց տուր ինքդ քեզ, դու պահել ես այդ հանդերձը։ Գիտես, միգուցե դու գնաս հարսանյաց այդ, չգիտեմ, շորերի գնես սպիտակ ճող հանդերձ ու հագնես ու գաս եկեղեցի, բայց դա չի նշանակում, որ դու Աստծո սուրբ հանդերձանքով ես, այլ հանդերձանք, այսինքն քո ներքին կյանքը։ Գիտես, որ քահանայի համար գրված էր, որ քահանան քթանից հանդերձներ հագնի եւ այնպիսի գոտի կապի, որ չքրտնացնի իրան։ Գիտես, դա նշանակում է, որ եթե դու այսօր ձանձրացել ես հավատքի կյանքից, դու քրտնել ես, եւ դա անեծք է։ Եվ հիշեք, որ թագավորն ասեց, դեն գնացեք անիծվածներ ինձանից, որպես անպիտաններ դուրս հանվեց։ Իմանում ես, դու կանչված ես քահանայության, եւ եթե քահանայությունը քո համար տանջանք է, քրտնիկ, քրտինք, դա նշանակում է, դու խնդիր ունես, պրոբլեմ ունես Աստծո առաջին, լուծիր այդ հարցը, դու ճիշտ հանդերձանք չունես։ Հայտնություն 7:13-14-ում գրված է, նրանք, որ գալիս են մեծ նեղություններից, ասա մեծ նեղություններ, նրանք կարողացան իրանց հանդերձները լվանալ և սպիտակացնել գարան արյունով։